ներկայացուցիչները անուններ կարող են երկար շարք չեն մերժը, որ եղել է իսկապես ընտրակաշար, դա նույնիսկ ասում են ընտրակաշար, թեպես արդյունավետ չի աշխատել։ Թվերը, որով ակնհայտ ապացուցում է, որ այսքան մարդ չի մասնակցել։ 91 թվականին եղել է Հայաստան 3.7 միլիոն մարդ, տոնախմբություններ եւ մասնակցել են 1.9 միլիոն մարդ, 99 թվականին մասնակցել են համենը 1.1 միլիոն մարդ, 99 թվականից այս կողմ արտագաղթել է շուրջ 1 միլիոն մարդ, եւ այդ 1.1 մասնակցությունը, 1 միլիոն 100 հազար մասնակցությունը դարձել է 1 միլիոն 600, եւ կրկնում, երբ որ բակասել է 1 միլիոն մարդ, 2012 թվականի համեմատ եղել է 1.5 միլիոն մասնակցություն, որից հետո 220 հազար մարդ 5 տարվա ընթացքում արտագաղթել է, պաշտոնական թվերն եմ ասում, բայց մասնակիցների թիվը շուրջ 100 հազարով ավելացել է, այսինքն դինամիկան 91 թվականից այս կողմ անընդհատ բնակչության քանակը պակասել է, եւ 99 թվականից այս կողմ մասնակիցների թիվը անընդհատ աճել է։ Ուրեմն այն նյութերը, այն քանակը խախտումների, որ մենք կարողացել ենք հայտնաբերել, արդյունաբերել, դա արել ենք քաղաքացիական խմբերի հետ, քաղաքացիական խմբերի նաև նախաձեռնությամբ իրենց խնդրանքով էր միանալ և դիմել սահմանադրական դատարան, մենք ընդառաջ գնացինք քաղաքացիական խմբերին, քաղաքացի դիտորդին և իրազեկ քաղաքացիների միավորմանը, և համատեղ ուժերով մենք կներկայացնենք դատարանում մեր նյութերը, մեր փաստաբանները կլինեն Եգորյանը, Տիգրանը և Վահե Գրիգորյանը, որը վաղ Լոնդոնից գալիս է Հայաստան, հատուկ այս գործը գործում է աջակցելու համար։ Մենք լուրջ ենք վերաբերում սրան, մենք ներկայացնելու ենք ամբողջ աշխարհին, միջազգային կառույցներին, միջազգային հանրությանը և մեր հասարակությանը, թե ինչ մասսայական կազմակերպված պետական հանցագործություն է տեղի ունեցել Հայաստանում այն պրոցեսի ժամանակ, որը իրեն անվանում է ընտրություններ։ Երրորդ բլոկը վերահսկողություններ, առաջինը վարչական ռեսուրսի կիրառում, ահաբեկումներ, սպառնալիքներ, երկրորդը ընտրակաշար մասսայական, երրորդը վերահսկողության մեխանիզմներ, որով վերահսկվել է նախկին երկուսը, վարչականը և ընտրակաշար։ Իհարկե այնտեղ մի առանձին կետ կա օրենքի սահմանադրության խախտումով ապրիլ 2-ին ընտրությունների նշանակումը, դա մենք շուտ էինք հիմնավորել, շատ մանրամասն, դա նույնպես սահմանադրական դատարանի քննարկման նյութ է դառնալու։ Այստեղ ակնհայտ է, որ սահմանադրության խախտումը տեղի ունեցել։ Ընդ որում, սահմանադրության խախտումը հիմա էլ այս դարի է շենքում էլ ակնհայտ։ Իրանք մեկ որոշում էին ապրիլի 27-ին պետք է լինի, մեկ մայիսի վերջին պետք է լինի, երկու սահմանադրությունները իրան հակասում են։ Եվ մենք, ես որ պատգամավոր եմ ընտրվել, ըստ ամրացան 5 տարի ժանկետով, իմ ժանկետը ավարտվում է մայիսի վերջին, մենք մայիսի 6-ին ենք քվյարկվել և մայիսի վերջին առաջինիսն էր, ծանրակություն ասում է, օրենսդիրը ընտրվում է 5 տարի ժանկետով։ Այս կետն է խախտում, եթե ավելի չենք դիմում սահմանադրական դատարան, իրենք ապրիլին ասենք նիստ է նշանակում, դա սահմանադրության խախտում է։ Եվ մյուսն է, որ ուզում եմ արձանագրել, այս վերջի քարոյաները արդեն 3-րդ քարոյան իշխանությունը քաղաքական որոշումներ կայացրել, բոյկոտել օրենսդիր մարմնի աշխատանքները։ Մի հատ էլ կա ձեզ ասել, մայիսի 2-ին, օրենքով, մայիսի 2-ին կա քարոյան, այդ քարոյան իրենք բոյկոտում են, այսինքն օրենսդիր մարմինը իշխանության որոշումով չի աշխատում, բոյկոտում են, ձախողվում են։ Պարնանիքները մարդկանցնվաստացումը, նա կուզում է հստակ ձեր գնահատականը և արդյոք սա նույն դրես դրվելու է սահմանադրական դատարան դիմելու ձերայի պաթետի դիտքում։ Այո, դա նույնպես լինելու է, կա սահմանադրական դատարան դիմելու պաթետում, պաթետը բավականաչափ ծավալում է, 2000 տեղամասերի նկարահանումները, որոնք շատ լուրջ հիմք են, գոն է ֆիքսելու այդ վերահսկողության մեխանիզմը։ Ամենաշատը այդ նյութերը վերահսկողությունն են ապացուցում, թե ինչպես են քաղաքացում ստիպում քվյարկել այնպես, ինչպես իրենք են ուզում։ Այդ քույրերը եւ որ
ասեցի հաշմանդամների մասնակցությունը մինչև 10% ու երբեմն մինչև 25% տրամասերում կողքից օգնելը, դա մենք արձանագրել ենք բաներով, այդ կամերաներով, ընդ որում այն դեպքում, երբ որ սայլ է խաղման նյութերի մեջ, առավոտյան 7-ից մինչև ժամը 1-ը ոչ մեկը չի կարողացել օնլայն հետևել ընտրությունների արդյունքի, ընթացքին, ներդրում, ինչ է եղել է օրենքի դիտարկում. Մեզ շատ վնասեց, ոչ թե մեզ, մեզ վնասեց նաև, որ աուդիտ պետք անցկացվեր սարքերի և արդյունքների մատնահետքեր, անձնագրեր, քվեարկածների, այդ մասով մենք չունեցանք աջակցություն միջազգային կառույցներից. Աուդիտ չէր, այսինքն մենք հիմա չենք կարող մատնահետքերի և անունների բազան իդենտիֆիկացնել և համադրել. Հանցագործությունները այնտեղ ակնհայտ են, սպառնալիքը, վարչական լծակի կիրառումը, վերահսկողությունը, չգիտեմ, կաշառք առաջարկելը, ակնհայտ է, այնտեղ կաշառք առաջարկելը, ամեն ինչ օրենքի խախտումները առնված 5-6 հոդված հանգիստ այնտեղ կա։ Ես երեկ իրակի հեգնանքով ասել եմ, Նարինեն ու Սիրանուշն են ենստեղ, մի մաս չեք հասկացել, որ ես հեգնանքով ասել, մենք վստահում ենք Գագի Քարությունյանի հիմնարկին անաչառը ջրկը ասնել համար, ասել, որ ես ինչ ասնում հեգնում են, նույն ձևեր մենք վստահում ենք իրավապահ մարմիններին, որոնք ճիշտ արդարը ջրներ կկայացնեն եղած փաստերի վերաբերան։ Ժողովը 2000 տեղամասում համեստագույն հաշվարկներով 10,000 մարդ զբաղվել է փող բաժանելով։ Համեստագույն եմ ասում, ամեն տեղամասում ուրեղ 2000 ընտրող կա, այդքան մարդ բրիգադիրներ կայնով փող էին բաժանում։ Ցանկացած մարդու կարելի մոտենալ, ցանկացած քաղաքացու, ցանկացած թաղի խուժանի և իմանալ, ով այդ թաղու փող բաժանողը։ Իշխանությունից մի հոգի, մի հատ դեմ, ոստիկանությունով, դատախազությունով չեն փորձել գտնել փող բաժանողներին։ Ընդհակառակ շատ լավ էլ գտնում էին հակառակ թիմից փող բաժանողներին և գնում էին, չեզոքացնում էին։ Ասացես, Ռոզաննա ջան, սա է, հայտնաբերել պատժելու նյութը շատ է, այս նյութերով Թրամպին կարելի է պրեզիդենտությունից գցել, ինքան նյութ կա։ Բայց մերոնք բնականաբար աչքերը փակելու են, կուրանալու են ինչպես ես քվեարկողները և իշխանությունը կօգնի իրենց քվեարկել այնպես ինչպես պետք է իշխանությանը, դատավորներին, դատախազներին, քնիչներին։ Բայց ասեցի, նույն դրամաբանությամբ իշխանությունը բնականաբար կանի այն, դատարանները կանեն այն, ինչ իրենց օգնողը կթելադրի։ Ձերքը կվերցնեն, ճիշտ են կդնեն այնտեղ, որտեղ տեղամասերում արեցի։ Ամեկ փլուս, խնդրեմ։ Առաջի հարցը սահմանադրական դատարանը արդեն ներկայացել է գրումը, երբ է դերը։ Այսօր նախաձեռնել ենք ժամը 4-ի մոտ։ Մենք լրատվական տեղեկություն կտարածենք, որ ժամն է, որ եթե պետք է դուք մասնակցեք։ Հիմա նյութերը պատրաստվում են, 10 գիշեր աշխատում են, նյութը ծավալ ահավոր է։ Ասենք այդ 500 տեղամաս, 500 խախտում, ամեն մեկը, եթե հաշվեք անգամ ասենք 10-20 րոպե, տեսեք քանի ժամանոց նյութա ստեղծում և այդ նյութերը մենք հրապարակելու ենք, այդ նյութերը ձեզ համար կլինեն հասու, միջազգային կառույցների դիտողների համար կլինեն հասանելի։ Եվ ևս երկու հարց, որոնք վերաբերում են դարձյալ արտաքսակցիայի այդ ձայնագրությանը, ձեր քննադատականներն եմ ուզում իմանալ, ինչու հիմա միայն դա հրապարակվեց ձեզ, որովհետև կարծիքները ինչու որ իշխանության ներսում կա որոշակի այսպես խմորումներ և նաև հենց արտաքսակցիայի դեմ է նաև ուղված, հենց իշխանության պատվերով է նաև հիմա միայն այս ձայնագրությունը հրապարակում և երկրորդ հարցը, արդյոք այս ձայնագրությունը կարող է հիմք համիսանալ տվյալ տրատարածքում արդյունքների չեղարկման և նոր ընդրությունները։ Ու ես կդարնամ դեպիտատ։ Չէ, նա չեմ կարո� Հանարավոր չի մի ամբողջ ազգի ծնկի բերել են պես, որ մեկը չմբոստանա, մեկը չհանի և ձայնանում։ Հաստատ կա նյութեր, այս 45,000 ուս տղեր կտերլա ջրի երես են։ Ասի ես կարծում եք թաչուն ես ձայնադրել, թե ահածն է ձայնադրել, պահանում։ Ինչ իմ անում ծավտում։ Ա
կոմպրոմատ է հավաքում բոլորի վրա է։ Հիմա թե դա իշխանությունն արել իսկապես չեն կարող ասել, տեղեկությունները չունեն, բայց այն, որ իշխանության ներսում էլ գնում է գզվրտոց և ասում են, որ շատ ձայն հավաքածները կարող է դիմում գրեն դուրս գա, և ասում են, որ բոլորի դիմումները սկզբից են վերցրել, ոչ միայն ՀՀԿ-ում, նույն բաները կատարվում է նաև այլ արդեն պարլամենտ մտածքի բանություններում։ Արժանի են, թող այսպես իրար ուտ են, թող այսպես չգիտեմ կրծեն, որովհետև նրանց պայքարը գաղափարի համար չի, արդարի համար չի, Հայաստանի համար չի, այս միլիարդները իրանք ծախսել են ժողովրդի կտից բերելու են, և ես ասում եմ սպիտակի երկրաշարժի օրինակիշ են, այսպես երկիրը ծվատել քաղաքացուն ուտել, գալու է, բոլորի առաջ գալու է, չի մնալու այսպես, ես չեմ ուզում վատ բաներ ուշակել, բայց զգում եմ եք վատ բաների մոտալուտ լինելը։ Իրանք ստրուկ են հնդրում, հին հունական ասացված կասմը, ստրուկ է, որովհետև ինքը ոչ թե ազատություն է ուզում, այդ սեփական ստրուկին է ուզում, այս մարդիկ սեփական ստրուկ են ուզում, այս 45,000 ուստեք իրենք ստրուկ են, իրենք էլ իրենց ստրուկին են ուզում, այս մարդկանց համար ազատությունը չկա, ազատություն որտեր մարդը կարա ստեղծագործի, այս ընտրություններում ստեղծագործական մի կարդի, մի նոտա, ես չեմ տեսել, երբ որ բարոյական աշխատել, երբ որ հոգեբանական աշխատել, երբ որ գիտելիքը աշխատել, բացի զորբայություն, բացի փողը, բացի սպառնալիքը, ոչինչ չի աշխատել, սա Հայաստանի համար ներքին պարտովական պատերազմ է, մենք պարտվել ենք մեզ, ոչ թե ուրիշին։